հանդվածների համար խաչի կարողությունը հիմարություն է, իսկ մեզ մեկվածներիս համար աստվածություն։ Քանի որ գրված է, պիտի կործանեն իմաստունների իմաստությունը և հաճարելների մտածումները պիտի արամարեն։ Ուր է իմաստունը, ուր է բանկետը, ուր այս աշխարհի քնքը։ Չէ՞ որ աստված հիմարացրեց այս աշխարհի իմաստությունը, քանզի աշխարհի իմաստությամբ չճանաչեց աստծուն նրա իմաստությամբ։ Աստված էլ հաճեց փրկել հավատացյալների այդ խարության հիմարքյան։ Իսկ որովհետև հրյաները նշան են այցում և հետաքրքրությունների իմաստություն են փնտրում, մենք քարոզում ենք խաչված Քրիստոսին դիգայթակություն հրյաների և իր հիմարություն հետաքրքրություն։ Բայց նրանց համար, որ խաչված են հրյաներ թե հետաքրքրներ, Քրիստոսը Աստծո ծորությունն ու Աստծո իմաստությունն է, որովհետև Աստծո հիմարն ավելի իմաստուն է, քան արտաքին իմաստությունը, և Աստծո տկարն ավելի սորել է, քան մարդկային զորությունը։ Ալելույա, ալելույա, նշանեցավ առնեց մուս երեսացոց և ետ ուրախություն սրտից մերոց։ Thank you.
Thank you.
Սակայն հարց է առաջանում, ինչի համար է այդ խորհրդավոր նորերի շարքում ընդգրկվել նաև այս տոնը։ Երբ որ մեր հայրերը այս կողմերի մեջ հայրապետության մեկության մեջ գրավել են անում, այնտեղ մի հարցադրում կա, հետաքրքիր հարցադրում. Ինչի է պետք մարդիկ շարի, որը այդ կողմի ներկայացուցիչը հետամոս է գերեւ արևոտ խաչապետ։ Մենք ինչ ենք տեսնում խաչի նայելով։ Ձևի հավատացյալը այս տարի սերվել ես մեծ հարցի պատասխան, որովհետև անգամ էթանոս շահը, անգամ այդ տեղում ունեցող մարդը գիտակցում է, որ խաչը ոչ միայն նյութն է, խաչը քրիստոնյաների ազգվածն է, որովհետև երբ որ Քրիստոս իր այգին կապեց, իր այգին մատթագործեց ողջ աշխարհը, մատթագործեց նաև այն խաչը, որը դրանից առաջ մահվում էր, մատթագործեց իր այգին սրբացրեց և դարձրեց այն կրկության գործին, որով խաչի միջոցով մենք գտանք կրկություն, որով խաչով մենք գտանք հարության ճանապարհը, և եթե չլիներ խաչը, վստահաբար չէ լինի նաև հարությունը, եթե չլիներ հարությունը, մարդը չէ ունենա վերադարձի ճանապարհը, չէ ունենա կրկություն։ Եվ այսպիսով մենք ձեր հավատացյալներ, երբ որ ապավինում ենք խաչին, երբ որ աղոթում ենք խաչին, մենք խաչի միջոցով, խաչիա, մենք հարությա, Քրիստոսին ենք ապավինում, տեսնում ենք իրեն, միանում ենք իր հետ։ Երբ որ խաչը դնում ենք մեր պարանոցին, մենք Քրիստոսին ենք դնում մեր պարանոցին, որպես մեր հավատի ապավինություն։ Եվ այս է պատճառը, որ Բարձիկ շարը ցանկանում է, այո, նսեմացնելու քրիստոնյա աշխարհը, ցույց տալ, որ ինքը ոչ թե խաչն է ղերեվարել, այլ քրիստոնյաների Աստծուն է ղերեվարել։ Եվ այսօրը մեծագույնն է մեզ համար, որովհետև իշտորին հավատացյալ քրիստոնյաների վերադարձվեց հաճախայտը, կանգնեցվեց հաճախայտը կրկին անկանխատեսելի երկրպագու այսօրը կարևոր է այնքանով, որ մենք պետք է առավել դիտակցենք և այդ խոցելի անկյունը խաչապայտի հետ կապված, խաչի հետ կապված, կարողանալ առավել ուներով դիտակցումով ճիշտ գնահատել, ճիշտ ներկայացնել, որովհետև խաչը դա միայն նյութը չէ, խաչը Քրիստոս է, որը մենք ապահովում ենք, որով մեր բոլոր եկեղեցիների գնդերն են զարգանում, որով մենք
Thank you.
Ձեզ արձակ ես ձեզ մեզի կամարացնել հարցներոց աղաջանց։